Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լիստեսեր Արևմտյան Հայաստանի Հանրապետության Բաստոնաթերթի հերթական համարը։ Մեր այցի հիմնական նպատակներն են Արցախն ավելի լավ ճանաչելը եւ խաղաղության հասնելու առաջարկներ կատարելը։ Գիտեսյան։ Թուրքիան կշարունակի պայքարել F-35 գործանիչներու համար։ Դոնալդ Թրամփը քննարկել է Իրանի դեմ պատժամիջոցներու մեղմացման հարցը։ Bloomberg։ Ստեփանակեր չապատաթերթը 22 տարեկան է։ Կարևոր հայագիտական ուսումնասիրություն բարձրերեն լեզվով։ 10 սեպտեմբեր 2019-ին թիվ 15 լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա բաստոնաթերթը։ Բաստոնաթերթը բարբերաբար պիտի հրադարակվի ամենամսու սկիզբը արևմտահայերենով։ Մոտ ապագայում լույս պիտի տեսնեն նաև թրքերեն և անգլերեն տարբերակները։ Հետադարձ կապի համար կարեցեք հետևյալ հասցեով։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպում են ԵՏԿ Արցախ պրեսի տղտագիծի հետ իր զրույցի ընթացքին Ֆրանսա-Արցախ բարեկամության շրջանագին նախագահ Քիդեսյանը ասել է Արցախի Հանրապետության նախագահային հետ քննարկել ենք դարապնույթ հարցեր, որ ընթացքին գրցանք մեկ անգամ եւս տեսնել ու հասկանալ Ֆրանսայի եւ հայերու միջև երկար դարիներու անսահման բարեկամության արգայությունը։ Անոր խոսքով հանդիպման ժամանակ խոսեր են նաև Արցախի երիտասարդության մասին։ Ստեփանագերդի Բոլ Էլիավրիդուն Ֆրանկոֆոնիայի Գետրոն հիմնադրամի նախաձեռնությամբ այսօր խումբը երիտասարդներ մեր պատվիրակության համար հանդես եկան երգերով, բարերով եւ արդասանությամբ։ Այդ ամենը մեզ համար ուրախություն էր եւ հույս, որովհետեւ երկրի աբական երիտասարդությունը ավելցուցեր է Քիդեսյանը։ Թուրքիա նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը հայտարարել է, որ Թուրքիան չհրաժարած ամերիկյան F-35 գործանիչներու ծրագիրեն։ Ինչպես կարողտի Armen Press-ը այսօր մասին գհայտնի Euronews լրատվամիջոցը։ Քալենը հայտնել է, որ Թուրքիան այդ ծրագիրեն հերացնելը հեշտ բան չէ, եւ իրեն կհավատան, թե Թուրքիան այս փուլը պիտի հաղթահարե։ Թուրքիա գոմը ռուսական S-400 Zenit-ը հրթիրային հոփ համակարգերու ցերկվում են ԵՏԿ ամերիկամիացյալ նահանգներու պաշտպանության նախարարությունը հերացուցել է Թուրքիան ամերիկյան նոր սերունդի F-35 գործանիչներու ծրագիրեն։ Քանի որ ամերիկամիացյալ նահանգները սկսպանե կբահանջեր հրաժարել գործարքեն, որ սակայն դեղի չունեցավ։ Ամերիկամիացյալ նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը քննարկել է Իրանի դեմ պատժամիջոցներու մեղմացման հարցը, որպեսզի նպաստի սեպտեմբերի վերջին Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հետ հնարավոր հանդիպման կազմակերպման։ Սա ստիպել է ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլթոնին վճռականորեն թեմ հանդես գալու նման քայլին, գհաղորդել Bloomberg-ը հղում կատարելով իր աղբյուրներուն։ Օգակացեց սրահին մեջ կայացած հանդիպումեն ԵՏԿ ֆինանսներու նախարար Սթիվեն Մնուչինը գոմ արդահայտվել է բաժամիջոցներու մեղմացման գաղափարին, որպես բանակցությունները վերսկսելուն ուղված կայլ։ Նույն օրը ավելի ուշ Թրամփը որոշել է Բոլթոնին ազատել աշխատանքեն։ Ստեփանագեր չապատաթերթը ստացվել 1997 թվականի սեպտեմբեր 10-ին։ Հայապարփար Ստեփանագերդը հիմնադրվել է աշխարհին ապացուցելու համար, որ հերոսական Արցախն իր նամբարդելիության վերապերյալ աշխարհին հղելու խոսք ունի։ Մայրաքաղաքային այս թերթին միջոցով նաև հնարավոր դարձավ ոսկեղենիկ մայրենիով հայոց քողդրիկ այս հողագդորին վրա ցերբերված նոր արժեքավորը հրապարակել։ Ստեփանագերդը այսօր 22 տարեկան է, ունի իր ուրույն թիմակիցն ու ասելիքը։ Բանջված թերթը մայրաքաղաքին մեջ կդպագրվի 450 օրինակով ամիսի 2 անգամ 8 էջով։ Խոսելով առաջիկա անելիքներու մասին թերթի խմբակերը նշել է, որ ծրագիրներ շատ ունին։ Ցանկալի գլար, որ թերթը ունենար նաև իր գայքեչը աշխարհի հետ ըստ էության հաղորդակցելու համար, իսկ անելիքները ու նորանոր ծրագիրներու իրականացումը մեր թիմացի ընդգծեր է Սարգսյանը։ Տեհրանի մեջ բարձրերեն լեզվով լույս տեսել է բաթմապան Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանի պատգամավոր Գարեն Խանլարյանի Հայաստանի աշխարհակրության սահմանումը ըստ իսլամական աղբյուրներու աշխատությունը։ Հայաստանի վայրի վերումներով լի բաթմության էջերու մեջ բազմաթիվ են վկայությունները բադերազմներու, կոտորածներու եւ բռնակախտերու վերաբերյալ, որպես հետևանք այս ամենուն պատմական Հայաստանի տարածքին մեծ մասը գրավեր է Թուրքիա եւ Ադրբեջանի կողմէ այս իրողությունը ժխտելու նպատակով այդ երկիներու պետական քաղաքական գործիչներն ու քիդական միտքը մշտապես դիմաձեն եւ գթիմեն պատմությունը խեղաթյուրելու եւ քաղաքական աշխարհակրությունը նենքափոխելու միջոցներով պատմական Հայաստանի քոյությունը իսկ բարժխտելուն առաջկաշելով բացարձակ գեղձու շինձու դեսություններ, ինչպիսիք են ուրարդուի թակավորության թրքական արմատները, Արևմտյան Հայաստանի մեջ հայերու ոչ փնիկ լալը, վերջին հազարամյակին Եվրոպայեն Անատոլիա հայերու քաղտը եւ այլն։
Ցույն աշխատության նպատակն է 1100 ամյա ժամանակահատվածի ինեն 20-րդ դարերու իսլամական, իրանական, արաբական եւ ոսմանյան աղբյուրներու ընթերնած հարուստ փաստական դվյալներով ապացուցել այդ։ Այսպես կոչված դեսությունների սնանգությունը Գարեն Խանլարյանը յուրաքանչյուր աղբյուրի սկիզբը համարոտ ընդրադարձել է դվյալ հեղինակի գիտական կորձունեությանը ու գենսակրության, քանի որ գենսակրական դվյալները գրնան նպաստել քննարկվող նյութի գիտականության եւ աղբյուրեն քաղված նյութերու առավել լուսաբանման։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Նուբար Գետոնեն Արմեն Հրամանը ստեղծագործությունը։Այսօրվան բարձրագույն դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Վաստունական Գայթեչյան։ Մնացեք խաղությամբ։